Շնորհակալություն եմ հայտնում ձեր աշխատակազմին նման ճիշտ մեկնաբանությունների համար այդ ավականում։ Նիստերն եք մեկնաբանում եւ ձեր նորամուծությունը մեր քաղաքում նաեւ, որ մենք նաեւ մարզի մյուս քաղաքներից տեղեկություններ ունեցանք եւ շատ լավ հաղորդում էր այդ այս վերջում այդ մարտի 8-ին, որ կազմակերպվել էր, ընդգծված մարդկանց լուսաբանեցիք եւ դա մեզ համար էր որպես ինֆորմացիայի համար լավ եւ այն մարդը, որ ներկայացված է լինում, զգում է, որ իր աշխատանքը նաեւ ձեր միջոցով գնահատված է լինում։ Բարձր եմ գնահատում ձեր աշխատանքը մեր մարզային անցուդարձի մեջ։ Հիմի մոտենում է ընտրությունները եւ ինչպես մինչեւ այժմ անկողմնակալ եղել եք, սենց հետո այդպես շարունակեք։